Տողի համայնքի կրթօջախը մաքրությամբ շրջանի դպրոցների շարքում իր ուրույն տեղն ունի։ Այն նկատել է առաջին իսկ հայացքից, սկսած դպրոցի բակից։ Բարձր դասարանցիների մոտ շաբաթօրյակ է, սակայն մաքրության պահպանումն այստեղ ուշադրության կենտրոնում է ոչ միայն շաբաթօրերին, այլ գրեթե ամեն օր։ Գյուղի ուսումնական հաստատության տնօրինությունը հպարտությամբ է խոսում փաստի մասին, մեծ նշանակություն տալով կրթօջախում տիրող սանիտարահիգենիկ վիճակին։ Այդ գործում իր մեծ դերակատարությունն ունի դպրոցի տնտեսվարը։ Արդեն 3 տարի է պատասխանատվության մեջ չափաբաժնով է մոտենում և շենքի և բակի մաքրման աշխատանքների կազմակերպմանը։ Խոստովանում է, եթե սկզբնական շրջանում հեշտությամբ չէր պահպանվում տիրող համատարած մաքրությունը, ապա այսօր արդեն պատկերն այլ է։ Աշակերտները գիտեն, որ պիտի ծաղիկների մոտով հանգիստանցնեն, չէ՞ արդեն։ Տեխնիկական աշխատողները գիտեն, որ պիտի մաքուր աշխատեն, սենց նորմալ դպրոցա, մաքուր դպրոցա, ահագին գումար ծախսված, պիտի պահեն։ Ես այս դպրոցում սովորել եմ, հիմա որ աշխատում եմ, պարտավոր եմ իմ գործը նորմալ կատարելու համար։ Տողի ուսումնական հաստատությունը տիպային շենք է, որը որպես կրթօջախ գյուղում գործում է անցյալ դարի 70-ականների վերջերից։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով վերանորոգվել է 2007 թվականին և առ այսօր պահպանում է իր թարմ տեսքը։ Տողի դպրոցը շրջանի այն կրթօջախներից է, որ ունի խնդիրներ ինչպես շենքային, այնպես էլ գույքային։ Դասաժամերը պաշտաշ մակարդակով կազմակերպելու համար ուսումնական հաստատությունն ունի անհրաժեշտ նյութատեխնիկական բազա։ Ժամանակակից համակարգիչներով ապահովված է, ունենք համակարգչային 2 կաբինետ։ Կրթօջախի 100-ից ավելի աշակերտների կրթությամբ զբաղվող ուսուցիչներն առանձնահատուկ տեղ են տալիս ռազմագիտությանը, աշակերտների մոտ սերմանելով սերդեպի ռազմական գործն ու հայրենիքի պաշտպանությունը։ Երեխաների մեջ ռազմահայրենասիրական դասերակցությունը այնքան բարձր մակարդակ է, որ ձգտում են տղա երեխաների մասին խոսքը արական սերը անցնել ծառայության։ Իսկ ինչ մնում է ընդհանուր առմամբ, բոլոր շրջանավարտներն էլ իրենց տեղն են գտնում, կարելի ասել, բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Տնօրենը հպարտությամբ է նշում դպրոցի ուսուցչական կազմի զգալի մասը նույն կրթօջախի շրջանավարտներն են, որն ինչ խոսք ուսումնական հաստատության համար նույնպես ձեռք բերում է։ Հենց այդ ուսուցիչների շնորհիվ էլ այսօր կերտվում է տողի ապագան ու երկրի վաղվա օրը։ Մեր նպատակն է խորքային գիտելիքներ հաղորդել բոլոր մեր երեխաներին, որպեսզի ապագան իրենց ձեռքում էլ կարողանան այն, ինչ ձեռք ենք բերել, ինչ այսօր պաշտպանում ենք, վաղը ավելացնեն։ Գենադե Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր